Գնալ գիտության հետքերով, ստանալ ռազմական կրթություն, հետաքրքրվել առաջատար տեխնոլոգիաներով, թե հանրային կարևորության նախաձեռնությունն իրականացնել։ Մարտունի ինովացիոն ֆեստիվալ 2026-ը մեկ հարթակում է միավորել գիտության, կրթության, տեխնոլոգիաների ներկայացուցիչների և 320 երիտասարդի, միասին հասկանալու արդի աշխատաշուկայի պահանջները և կողմնորոշվելու ապագա մասնագիտության ընտրության հարցում։ Օրինակ ճարտարապետ են ուզում դառնալ, բայց կյանքում ճարտարապետ չեն տեսել, հետը չեն շփվել, այս միջոցառումը այդ հնարավորությունն է տալիս։ Ուզում են լրագրող դառնալ, էլի չեն տեսել, չեն շփվել տվյալ մարդու հետ, ծրագրավորող լսել են, որ լավ մասնագիտություն է, բայց չեն շփվել։ Կարող է վերջում պարզվի, որ համապատասխան չեն։ Խոսնակներից յուրաքանչյուրը ներկայացնում է իր ոլորտի առանձնահատկությունները, կարիերայի աճի և բարձր եկամուտի հնարավորությունները։ Երիտասարդները բացահայտում են, որ գիտությունը ձանձրալի չէ, որ հաջողակ են հետաքրքիր խնդիրներ վերհանող և լուծող մարդիկ, իսկ արհեստական բանականությունն անհրաժեշտ գործիք է դառնում գրեթե բոլոր ոլորտներում։ Մարտունի ինովացիոն ֆեստիվալը նաև արդյունավետ կապեր ստեղծելու հնարավորություն է։ Միջոցառումը նպատակ ունի երեխաների մոտ զարգացնել ծանոթանալու հմտությունները։ Մեր համայնքում կոնկրետ արտագնա աշխատանքը շատ-շատ է։ Այդ պայմանավորված է նրանով, որ երեխաները ժամանակին չեն կողմնորոշվել իրենց մասնագիտության հարցում, իրենց ուղղորդող չի եղել։ Հիմա մենք քանի որ ունենք այդ հնարավորությունը, ունենք այդ ռեսուրսները, ինչու չօգտագործենք մեր համայնքի զարգացման համար։ Մենք հնարավորություն ենք ունենում ծանոթանալ միմյանց հետ, փոխանակել գաղափարներ։ Իմ կողմնորոշումը մասնագիտական ծրագրավորումն է։ Այնքան մասնագետներ կան, նոր ես ծանոթացա ծրագրավորող, որոնք որ իրենց անցած ճանապարհով ինձ հետ կիսվեցին։ Մարտունի ինովացիոն ֆեստիվալը Հզոր միտք հասարակական կազմակերպության և Հայասա համայնքային զարգացման նախաձեռնության համատեղ միջոցառումն է, որն անցկացվում է 2023 թվականից։ Երիտասարդական նախաձեռնությանն աջակցում է Մարտունու համայնքապետարանը։ Հետաքրքրությունը ֆեստիվալի նկատմամբ տարեցտարի աճում է և երիտասարդներից շատերն արդեն մասնակցից դարձել են համակարգող, արձանագրում են կազմակերպիչները։ Երեխաներին հնարավորություն ենք տալիս ծանոթանալու մարզի մյուս այլ համայնքի երիտասարդների հետ և նմանօրինակ միջոցառումները շատ կարևոր են, քանի որ երեխաները ինքնադրսևորվում են, մտնում են նոր միջավայր, կազմակերպչական շատ հմտություններ են սովորում։ Այսօրվա միջոցառումն է կազմակերպել են հենց մարզում ապրող երիտասարդները։ Հայաստանի առաջատար բուհերը, գիտական կառույցներն ու տեխնոլոգիական ընկերությունները ներկայանում են նաև տաղավարային ցուցադրություններով, երիտասարդներին ծանոթացնելով իրենց կրթական ծրագրերին։ Անահիտ Կարեյան, լուրերի համար։